Կորցային խոշոր դեպք է բացահայտվել, այսօր չի լինում քվորում, սպասելի էր այս իրավիճակը ստացան։ Այո, շատ սպասել էր այս իրավիճակ, որտեղ ակնհայտ էր, որ չեն գալու և նիստ չի լինելու, շատ պարզ էր դա, իսկ դեպքի մասին բնականաբար վաղուց գիտենք, հայտարվել է այստեղ ամբիոնից, ես կարծում եմ, որ մինչև ընտրություններ քվորում չի լինի, իսկ դրանից հետո 7-րդ գումարման խորհրդանի մինչև երթման օրը բոլոր պատգամավորները անձեռմխելի են, և երթման օրը, երբ որ խորհրդանը կերթվի, այսինքն առաջին նիստը կգումարվի, այդ պահից սկսած կդադարեն բոլոր նրանց լիազորությունները, ովքեր դեկտեմբերի 9-ին չեն ընտրվել ազգային ժողովի պատգամավոր։ Եվ հենց այդ րոպեից սկսած կարող են արդեն անձեռմխելիությունից դուրս, որտեղ չի ունենա անձեռմխելիություն, գործողություններ իրականացնել։ Կարծում եմ, որևէ այստեղ խնդիր չկա, կարելի է սպասել։ Իսկ դեպքին ինչ գնահատական կտակվա։ Դեպքի մասին ուղղակի գիտեմ մամուլից, բնականաբար շատ բացասական, և ես կարծում եմ սա միակ դեպքը չի, ես կարծում եմ բազմաթիվ այսպիսի դեպքեր կան, և նախաքննությունը կիրականացվի, հնարավոր է, որ դա լինի մի ամբողջ շղթայի մաս, և մենք էլ որպես հանրություն ուրախ պետք է հետևենք։ Վերջին հաշվով Հայաստանում մեր ընդերքն է այդ ձևով վաճառվել, մեր գործարաններն են նման կերպով սեփականաշտորվել, հետո թալանվել, երկրից են դուրս հանվել բազմաթիվ կարևոր ստրատեգիական մեխանիզմներ տարբեր հիմնարկություններից, և հիմա բնականաբար ժամանակն է այդ ամենով զբաղվելու, բայց դա շատ մեծ գործ է, դրա համար պետք է այդ գործի հետ կապված, այդ գործը ընդհանուր նկատի ունեմ, հա, զբաղվելու համար ունենանք լավ մարդիկ, կոմպետենտ կադրեր, և քայլ առ քայլ, փուլ առ փուլ դրանով զբաղվենք։ Սա մի օրվա բան չի, որտեղ մարդիկ հիմա պահանջում են հենց հիմա բոլորը բացահայտել, վաղը ասեք, չի լինի, այդպես չի, և հիմա և նախաքննության մարմինները մեր, քնչական կոմիտեն, հատուկ քնչական ծառայությունը, բոլորը սարսափելի ծանրաբեռնված են, ահավոր ծանրաբեռնված։ Հարմարքան, երբ որ վարչապետի երեկ խոսեց ավելի վերևներ գնալու մասին, ասաց, որ բնականաբար ամենայն հավանականությամբ 14 միլիոն չէր դրել գրպանը և ֆրֆրացել, հա, այսպես ասաց, հնարավոր է շղթաբացվի ինչ-որ, որ դեպքում պետք է գնալ ավելի վերևներ ձեր կարծիքով։ Գիտեք, դա եթե հիմա ասենք, եթե տեղեկատվությունը հետևյալն է, որ X-ը Y-ին տվել է այսքան գումար, հիմա Y-ը պետք է ասի այդ գումարը ինչ արել, չէ՞, և եթե ասի, որ ես այդ գումարի մի մասը տվել եմ Z-ին կամ մյուսին, հետևաբար նման ձևով շղթան կարող է շարունակվել, բայց քանի որ ես նախաքննության որևէ տվյալի չեմ տիրապետում, չեմ կարող մեկնաբանել, երևի չգիտեմ, վարչապետ ավելի շատ ինֆորմացիա ունի, քան մենք։ Կարո Մարկյան, սա որակում են նախընտրական այսպես շոու իշխանության կողմից, և քանի որ գիտենք, որ Արամ Հարությունյանն էլ առաջադրված չէր, չարժեր սպասել, այդ դեկտեմբերին սպասել։ Եթե կարծես վերջացնեմ, սպասենք դեկտեմբերի, այ ինձ հետո նոր ձևավորվելի ազգային ժողովը արդեն իսկ նա չէր լինի անձեռնմխելի, և իրավապանները միանգամից իրենց գործողությունները կծավալեին։ Ես ոչ մի տեղեկություն չունեմ, թե իրավապանները որևէ գործով ինչ են անում, դրանք գաղտնի տեղեկություններ են, հնարավոր անրանք տեղեկություն ունեն, որ այդ մարդը ուզում է լքի երկիրը, հազար բան, հիմա մենք ենթադրություններով չենք կարող իրավապահ մարմինների գործողությունների վերաբերյալ դատողություններ անենք, այն որ դրա մասին մենք վաղուց գիտենք և հայտարարվել էր ամբիոնից, բոլորս գիտենք, հետեաբար եթե շոու այդ շոուն շուտ արվել, այսինքն հիմա այդ շոուի դոզան ու ազդեցությունը շատ ցածր է, բոլորը գիտեին դրա մասին, մամուլը տպել էր, որ խոսքը գնում է հենց Արամ Հարությունյանի մասին, այսինքն սա նորություն չէր որևէ մեկի համար, և այստեղ շոուի բան չկա, իսկ ընդհանրապես ամբողջ քարոզարշավը շոու է, և որտեղ քաղաքական այդ միջոցառումը ամբողջ աշխարհում է այդպես շոուի է վերածվում, ամեն քաղաքական ուժ իրեն է ներկայացնում իր մոտեցումները, հետեաբար որևէ մեկը թող շոուից չբողոքի։ Որը գիտեք, ես հանրապետականի տեսանկյունից որևէ բան չեմ կարողանում մեկնաբանել, որովհետև ես օրինակ կարողանում եմ բաները մեկնաբանել, որտեղ կա տրամաբանություն, և որտեղ չկա տրամաբանություն չեմ կարող մեկնաբանել, ճիշտ ասած ավելին ասեմ, չեմ էլ հետևում, չեմ էլ հասցնում հետևել, չեմ տեսնում, չէ, նարեկ, որովհետև կրկնում եմ, դա էլի է հայ ասվել, եթե սա լիներ անակնկալ, որ սրպրայզ, բացահայտվայ բան, բայց բոլորս գիտեինք, ասվել էր, և նորություն չէր, և ասվել էր, որ փաստաթուղթ է
պակասում, սպասվում, որ ուղարկվի խորհրդարան։ Վերջին հաշվով գլխավոր դատախազը չի կարող դատարկ ձեռքերով, հա, ձեռքերը թափտալով գալ խորհրդարան եւ որևէ պատգամավորի փորձել կալանավորման միջնորդություն էստեղ հիմնավորել։ Հետեւաբար հայտարարել էր, որ կոնկրետ փաստաթուղթի ենք սպասում, եւ երևի եկել այդ փաստաթուղթը հիմա են ներկայացրել։ Հիմա ով գիտի եկելա, չի եկել, ուրեմն եկելա, որ հիմա են ներկայացնում։ Հետեւաբար այդ շարքումները ես կարծում եմ տեղին չի, ավելի լավ է, ավելի լավ է։ Գիտեք, այստեղ շատ բան կա, էլի։ Չգիտեմ ոնց նկարագրեմ։ Փոխանակ ասեն, որ դատապարտում ենք, եթե նման բան ա եղել, փոխանակ ասեն, մենք մեր կամուրջները այրում ենք նման մարդկանց հետ, մենք չենք ուզում որևէ կերպ ասոցացվել այսպիսի մարդկանց հետ, ընդհակառակն են ասում։ Եվ ես կարծում եմ, որ էլի այնպիսի իրավիճակ ա, որ ուղղակի մարդիկ չեն գնահատում, թե ինչա կատարում։ Այսինքն փոխանակ դատապարտես այդ վատ դեպքը, դու ասում ես, սա շոու ա, բան, ասենք անգամ եթե դա շոու ա, հիմա կա այդ գործը նման կաշառ վերցրելա թե չէ։ Եվ եթե այո, եւ այդպես է, հետեւաբար շոու ա թե շոու չի, չորրորդական հարց չէ շոու։ Կարևոր հարցը առաջնայինը երկրում ո՞րն ա, արդարությունը վերականգնելը, կոռուպցիայի դեմ պայքարով հասնել նրան, որ երկրից տարվածը, հանվածը, գողացվածը, թալանվածը վերադարձվի։ Բան մարդ կարող է շոու չի։ Որտեղ է քարոզարշավի, հա, ո՞նց է գնահատում ընդհանուր քարոզարշավը, եթե գնահատել ունեք հավասարեն պայմանները քաղաքական ուժերի համար։ Գիտեք, այդ շատ շաբլոն է, նման հարց է, էլի, որովհետև հավասարեն հավասարական պայքարը ունեն, հավասար պայմաններ երբեք չի լինում։ Չկա հավասար պայմաններ որևէ քարոզարշավում։ Եվ ակնհայտ է, որ եթե կա իշխանություն, իշխանությունը մասնակցում անդրություն էին, ուրեմն ավելի շատ ալուսաբանվել։ Վերջ, այսինքն լուրերով եւ այլն եւ այլն։ Հետեւաբար հավասար պայմաններ ասելը սխալ է։ Միացյալ Նահանգներում էլ Դոնալդ Տրամպին են շատ լուսաբանում, քան մյուս տեխնացուներին։ Դա օրինաչափ բան է։ Մնացած մասով ես մտահոգություն չունեմ հավասար լուսաբանման հետ կապված։ Ես մտահոգություն ունեմ այն լուրերի, որ էլի մարդիկ վախեցած են։ Եկեք ես գնում եմ մարդեր, մարդիկ ասում են վախեցած էին, դե չեկան, բան հերվից են ձեզ նայում։ Չգիտեմ, այս դա եմ ուզում ասել։ Չգիտեմ, դանով ես չէ որ պետք է զբաղվեմ։ Դանով ես չէ որ պետք է զբաղվեմ, որովհետև եթե մարդիկ վախեցած են, որ գան Լուսարու Հայաստան Կուսակցության քարոշական թիմին լսելու, ուրեմն այդտեղ ես լուրջ մտահոգություններ ունեմ, ֆունդամենտալ մտահոգություններ ունեմ։ Եվ այդտեղ երկու բան կա։ Առաջինը, որ կա իներցիա, ասենք իներցիա ուժով մարդիկ վախեցած են, չգնանք հանկարծ դե հիմա բան, չգիտեմ։ Եվ երկրորդը, որ իրապես մարդկանց վախացնում են, իսկ ով է վախացնում, պետք է դրանով զբաղվի իշխանությունը։ Չեք հետաքրքրվել դուք, ինչու են վախեցած, ով է վախեցած։ Հետաքրքրվում ենք, ասում են, չէ դե մարդիկ վախեցած են, ասում են կոգնենք։ Ես միտեղ էլ ելույթում ասեցի, ժողով մարդ է եկել, ասում է, դե քիչ մարդ է գավ այսօր, բայց տակից ձեզ կոգնենք։ Չորս տակից մեզ պետք չի օգնել, մեզ վրից է պետք օգնել, չէ՞, տակից ձեզ օգնել։ Այսինքն տակից օգնել, ինչ եք տակից օգնում։ Այսինքն եթե ուզում եք ընտրել Լուսար Հայաստանին, ընտրել Լուսար Հայաստանին, վախենալու, հա, Լուսար Հայաստանին ընտրելը, հա, այսինքն ի՞նչ խնդիր կա։ Սա է, թե չէ տակից օգնենք, բան, ես հույս ունեի, որ այս ընտրություններում վերացած է լինելու, այդ տակից օգնելը, չգիտեմ, կողքից օգնելը, վերևից օգնելը, հա, գնացեք ընտրեք։ Նայեք, ՀԿ-ն դեռ շատ քաղաքներում ունի քաղաքապետեր, չգիտեմ, պաշտոնյաներ, որոնք որ միչև հիմա աշխատում են, բայց նրանք ինչքան ունեն վախեցնելու ռեսուրս, մի քիչ կասկածում են, որովհետև ՀԿ-ի վիճակը այն վիճակը չի, որ կարողանա մարդկանց վախեցնել։ Այստեղ երկու բան կա, կամ մարդիկ իներցիայով վախեցած են, կամ մարդիկ իներցիայով մտածում են, որ նոր իշխանությունը իրանց գրսկի, ոնց որ նախկին իշխանությունը եւ այլն եւ այլն։ Այսինքն պետք է մարդկանց ասել եւ այս նոր իշխանությունները պետք է ասի, որ դուք ազատ գնացեք քվյարկել, ում ուզում եք քվյարկել։ Դա ասեցելի, ասեմ, կամ մարդիկ վախեցած են, որ նոր իշխանություններն են վախացնում։ Մարդիկ պետք է գնա, մարդիկ պետք է հասկանան մի բան, որ երկրում այն փոփոխությունները, որ եղել են, դրանք չեն եղել, որ էլի իրանք շարունակեն վախեցած մնալ։ Դրանք եղել են, որ իրենք ազատվեն բոլոր տեսակի կապանքներից, թե 10,000 դրամի ճիրաններից, թե ընդհանրապես որևէ ադմինիստրատիվ ռեսուրս ունեցողի ճիրաններից։